Так, окей. ԿՌԿ-ում գործունեությունս կամավորությամբ սկսել եմ արդեն 4 տարի առաջ, երբ որ մարզային ծրագրի եմ մասնակցել, հետո գնացել եմ ու դարձել եմ կամավոր, այսինքն աղջիկները խոսում են ծրագրից, հետո սկսել եմ կամավորություն անել։ ԿՌԿ-ն մի տեղավորտեղ ես հասարակական գործունեություն եմ ծավալում ու հասարակական սիրուն գործունեություն եմ ծավալում, ապահովության ու պաշտպանվածության զգացումա տալիս, նաև ինչ որ տեղը, որտեղ որ ես կարողանում եմ իմիդիաները ոնց որ գեներացնեմ ու դրանք իրականացնեմ աղջիկների հետ։ Ուզում եմ, որ կանանց ռեսուրսային կենտրոնը անկախ ամեն ինչից ֆիքսի պահի այն ռեսուրսները, որ ունի, ու այն ամեն ինչի, ինչ որ տալիս է կանանց, այն վստահությունը, որ տալիս է աղջիկներին, այդ ամեն ինչը ավելի զորեղ ու իրենը դարձնի ու բաց լինի են մարդկանց առաջ, ովքեր իրապես ունեն դրա կարիքը ու ոչ միայն այդ ծառայությունների կամ ռեսուրսների, հենց ԿՌԿ-ի միջավայրի կարիքը, չգիտեմ, ու ուժեղ լինի, որովհետև դժվար է այս հասարակությունում լինել տենց գործունեություն ծավալող ինչ-որ կենտրոն ու հետ չմտածել նահանջելու մասին։